Հայաստանի նոր կառավարությունը առաջին նիստն է անցկացրել արտահերտ նիստը, վարել է նախագահ Սերժ Սարգսյանը, պետության ղեկավարը կառավարության անդամներին կոչ արել տրամադրվել ծանր, բայց պատվաբեր աշխատանքի, աշխատել անզնուրած բարեխղճորեն և պարտքի մեծագույն գիտակցումով։ Նախագահն ասել է, որ թեև կառավարության կազմում հեղափոխական փոփոխություն չկան, սակայն գործադրի աշխատանքից հեղափոխական արդյունքներ են ակնկալվում։ Վարշապետը ներկայացրել է կառավարության ծրագիրը, որն իրականացվելու է մինչև 2017 թվականը։ Բաց երկրների համեմատ տնտեսական աճի առաջամսիկ տեմպերի ապահովում համախառն ներքին արդյունքի 5-7% աճի ապահովման միջոցով։ Ներմուծման նկատմամբ արտահանման աճի առաջամսիկ տեմպերի ապահովում։ Նվազագույն աշխատավարձի մակարդակի առնվազն կրկնապատկում։ Ծնելության գումարային գործակցի աճ մինչև 1.8%-ի։ Աշխատանքային կենսաթոշակի մակարդակի բարձրացում հասցնելով աղքատության գծի համեմատ 125-135%-ի, աղքատության կրճատման ապահովում 8-10%-ային կետով, 100,000-ից ավելի նոր աշխատատեղերի ստեղծում։ Ընտրություններում հաղթել չի նշանակում հանգստանալ դափնիների վրա, և ճիշտ հակառակը, մեզ ոչ ոք դափնիներ չի խոստացել, մեզ այստեղ են ուղարկել աշխատելու անզնորած, բարեխղճորեն, պարտքի մեծագույն գիտակցումով։ Մայիսի 6-ի ընտրություններից հետո մենք ունենք որակապես նոր, անհամեմատ ավելի բաց հասարակություն։ Դա նշանակում է, որ կառավարության անդամների թե պաշտոնավարման, թե կենցաղավարման քայլերին ամեն պահի հետևելու են ոչ միայն նախագահն ու խորհրդարանը, այլև ողջ հասարակությունը։ Կառավարության նորեկներին այսօր ներկայացրել է վարչապետ Տիգրան Սարգսյանը սպորտի և երիտասարդության աշխատանքի և սոցիալական ապահովության, առողջապահության, տրանսպորտի և կապի քաղաքաշինության նախարարները ծանոթացել են իրենց աշխատակազմերի հետ։ Հրաչի Արոստոմյանը նոր գործադիրի ամենաերիտասարդ անդամն է, 31 տարեկան։ Երիտասարդ է, բայց մեծ փորձ ունի սպորտի և երիտասարդության հարցերի նախարարին ներկայացնում է վարչապետը։ Երիտասարդ տարիքը հուշում է մեզ, որ նա քաջատեղյակ է այն խնդիրներից, որոնք այսօր մտահոգում են երիտասարդներին։ Հույսով եմ, որ իմ աշխատանքից գոհ կլինեն ինչպես ինձ նշանակողները, այնպես էլ տվյալ ոլորտի ներկայացուցիչները և մեր հանրությունը։ Զգում եմ ինձ նորմալ, ինչպես տանը։ Սոցապնախարարը միայն աշխատասենյակն ու դռան ցուցանակն է փոխելու, փաստաթղթերն ու իրերը փոխնախարարի սենյակից շուտով կտեղափոխի նախարարի սենյակ։ Անելու եմ այն, ինչ որ միշտ արել եմ, այսինքն աշխատելու եմ։ 5 գործընկերոջ պաշտոնի բարձրացումից նախարարությունում գոհ են։ Համակարգի ծնունդ է ամենա հեռանկարային երիտասարդ մասնագետներից է եղել, որը իր ճանապարհը հարթել է իր սեփական աշխատանքով։ Արդեն նախկին նախարարից աշխատակազմը բաժանվում է տխրությամբ, Արթուր Գրիգորյանին գովում է նաև վարչապետը։ Ես համարում եմ Արթուր Գրիգորյանին մեր լավագույն նախարարներից մեկը։ Ես ազատ եմ, չէ՞։ Տրանսպորտի և կապի ոլորտում առաջիկա տարիները ծանրաբեռնված են լինելու։ Վարչապետն ակնկալում է, որ Գագիկ Բեկլարյանի օգնությամբ Հայաստանում կկառուցվեն եվրոպական չափանիշներին համապատասխանող ճանապարհներ։ Այն ծրագրերը, որ մենք սկսել ենք, կհասնի իր տրամաբանական ավարտին։ Տարբերացնեմ բոլոր վստահությունները։ Իսկ նախկին նախարարը գործընկերներից ներողություն է խնդրում ավելորդ կործության համար ու խոստանում։ Ես միշտ հասանելի եմ բոլորի համար, ցանկության դեպքում կարող եք կապնել։ Մենք մեծ անելիքներ ունենք, արգելի գոլեգաններ։ Տերենիկ Դումանյանը 15 տարի անց վերադառնում է առողջապահության նախարարություն։ Ես տրամադրված եմ ձեզնից յուրաքանչյուրի հետ աշխատելու ու խնդրում եմ, դուք էլ տրամադրվեք ինձ հետ աշխատելու։ Կտրուկ բարելավել բուժ ծառայությունների որակը և ստեղծել պայմաններ, որ քաղաքացիները կարողանան օգտվել այդ ծառայություններից։ Վարչապետը Դումանյանին ծանոթացնում է երկու գլխավոր խնդիրներին։ Ֆինանսական միջոցների բացակայությունը չպետք է լինի պատճառ, որպեսզի մեր քաղաքացիները չստանան առաջի անհրաժեշտության բուժ սպասարկման բոլոր ծառայությունները։ Դումանյանն իր հերթին խոստանում է աշխատել այնպես, որ մարդ չվախենա հիվանդանալուց։ Ուզում եմ շնորհավորել մեր նորամիջոցական նախարարին, շնորհավորում եմ։
Սամվել Թադևոսյանն է, քաղաքաշինության նոր նախարարը, օրինաց երկիր կուսակցությունից, խոստանում է աշխատել թափանցիկ, իսկ ծրագրերի մասին կխոսի ավելի ուշ։ Ես ձեզ խնդրում եմ բոլոր հարցերին, ես առաջիկայում պատասխանեմ։ Ազնիվ Կարապետյան, Միլենա Պողոսովա, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։